այս դասարան անիվների վրա մեր փորձի փոխանցումն է, թե Եղեգնաձորում, Վայոց ձորում, Սյունիքում, Արցախ աշխարում։ Ես մի շեշտադրում ուզում եմ Արցախի հետ կապված անել։ Կարծում եմ յուրաքանչյուր արցախցի սովորող եւ ուսուցիչ շատ ավելի լավ պիտի տիրապետի ինտերնետին, համակարգչին եւ շատ ավելի լավ պիտի տիրապետի օտար լեզուներին, որտեւ այս ձեւով ինքը ձեռք է բերում Արցախի միջազգային ճանաչմանը մասնակցելու հնարավորություն։ Պատկերացրեք, որ ամեն մի արցախցի սովորող ուսուցիչ դպրոց ունենար մեդիայում, հա, իր ենթակայքը, բլոգը ուսումնական, կարողանար պատմել իր կյանքի մասին, ցույց տալ, հա, որ ինքը ապրում է ազատ, ստեղծագործ, հա, աշխատանքով, ես կարծում եմ դրանով կմասնակցեր, հա, Արցախի միջազգային ճանաչմանը։ Մենք ուզում ենք նաև այս առումով, հա, օգտակար լինել արցախցի մեր հայրենակիցներին։ Այս գործում կա նաև առաջատարներ, որից մեկը, որոնցից մեկը Մխիթար Սեբաստասի Քահամալին է, որը մեր փորձարարական դպրոցն է, հենակետային փորձարարական դպրոցն է, որի նախաձեռնողականությամբ շատ ճկուն կարողանում է իրականացնել նախարարության այս ամեն գերակայությունից բխող նոր հեղափոխական գաղափար, եւ այն բանաձևը, որ իրենք են առաջացում, իհարկե լավագույնն է։ Ամեն աշակերտ պետք է ունենա իր սեփական, պերսոնալ, անձնական համակարգիչը կամ նետբուկը կամ նոուտբուկը։